Ասկային հեղափոխական պայքարի ոգին ոչ միայն պատմություն, այլ ապրող ու շնչող երկ ու դաստիարակություն է հայբադանիին հոգի են ներս, ուր երկը կդառնա հպարտություն և խոսքը ասկային պատկանելիություն։ Այժմ հայ հեղափոխական դաշնակցության 127-ամյակի բանձալի առիթով Ֆերրահիան ասկային վարժարանի աշակերտական երգչախումբը խմբավարությամբ Արաքսիա Վարդերեսյանի և Լիլիա Դեն Ստուդիոյի բարուսույց Լիլիա Մագարյանի կներկայանա ասկային ժողովրդական և հեղափոխական երկերու ձագակաղովմը, որ մեի հետ պիտի փակենք մեր այսօրվա պաշտորական սույն հանդիսությունը Արյունոտ Տրոշ երգով մեկնաբանությամբ Կարնիկ Սարգսյանի։
Ալինոտրոշ վետաշնակցության ծածանի ընձեմ բրնագալության Ալինոտրոշ վետաշնակցության ծածանի ընձեմ բրնագալության Ույսով լեցվեցավ սիրտը հայության Երկյուղը բադեց գայսեր Օսմանյան Ույսով լեցվեցավ սիրտը հայության Osmanian, uysov letzvetzav, sird hayutyan, yergyug patets, kayser Osmanyan, kareli et zapela. Ari Kaykasum, kochek miatsayn Սրտակին կոչը գեծ է Հայաստան Արիք հայկասուկ կոչենք միացայն Սրտակին կոչը գեծ է Հայաստան գեծ է Հայաստան Եվ ազատություն այրենյած պաշպան վերտաշնակցություն Աշնակցությունը աղտեց Սուլթանին Նորավել նորյան բարգևեցային Աշնակցությունը աղտեց Սուլթանին, նորավել նորյան պարգևեցային։ Սիրեք մի ություն, չանենք բատ ություն, միշպարձ էր բահեր